Բեկնազարյան 5-9 հասցեից փրկարարներ նահանգը ստացել են 11:35 տարեկան երեխան մնացել էր լիֆտի դռների արանքում։ Արդեն դեպքի վայրում փրկարարները պարզել են, որ վերելակը դռներ չի ունեցել։ Դեպքի վայրը մեկնել մեկ մարտական հաշվարկ եւ տարածք սպասարկող բաժնի օպերատիվ խումբը տեղում փրկարարների օգնությամբ արգելապակված երեխան դուրս է բերվել երկրորդ ու երրորդ հարկի միջնամասում գտնվող կոնստրուկցիոն տարերի արանքից։ Փոքրիկին անմիջապես տեղափոխել են Արմենիա բժշկական կենտրոն, բայց Լյուսիի կյանքը փրկել չի հաջողվել։ Սեփական տանը տեղադրված վերելակը փորձաքննություն չի անցել, օրենքում այդպիսի կետ նախատեսված չէ։ Արտադրական վտանգավոր օբյեկտ են համարվում վերելակներ, եթե դրանք տեղադրված են հանրային նշանակության կառույցներում, այդ թվում արտադրական շինություններում, բազմաբնակարանային շենքերում, ընդհանուր օգտագործման համար նախատեսված այլ վայրերում, բացառությամբ 250 կիլոգրամ ու փոքր բեռնատարողությամբ վերելակների։ Այդ հասցեում տեղադրված վերելակը չի համարվում արտադրական վտանգավոր օբյեկտ, գրանցման եւ համապատասխան տեխնիկական անվտանգության փորձաքննության ենթակա չէ։ Դժբախտ պատահարի բոլոր հանգամանքները կպարզի քննությունը, բայց մինչեւ այդ արդեն պարզ է, որ վերելակը գործածվել է նորմերի խախտումներով, որովհետեւ խցիկը չի ունեցել դրսի եւ ներսի դռներ։ Եթե մարդատար վերելակ է, պարտադիր պետք է ունենա եւ հորանի դռներ եւ խցիկի դռներ։ Տվյալ դեպքում այն կահավորված չի եղել դռներով, ինչը կոպիտ սխալ է եւ միանշանակ իրավունք չունի նմանատիպ վերելակը շահագործվելու։ Մասնավոր տներում տեղադրված բոլոր վերելակները ռիսկային են, քանի որ փորձաքննություն չեն անցնում եւ որևէ մարմին չկա, որ տեղադրման արտոնագիրը տալուց հետո կհետևի դրանց շահագործմանը։ Դավիթ Դավթյան, Ավետ Տավյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։